Շրջանական համայնքներում այսպիսի հավաստացի կա, որ այս կարգապահական վարույթները, որոնք նախարարության, չգիտեմ, մյուս հանձնաժողովի կողմից հարուցվում են, դա նպատակ է որպեսզի ցույց տալու դատավորներին ճնշումների եւ հասցեն եւ իշխանության քաղաքական իշխանությանը հակառակ որոշումներ չկայացնեն։ Այսպիսի փաստիկ կա ստեղծելավերյան կարող եք ասել ինչպես մեկնաբանել խոսակցությունը։ Ես կարծում եմ դրանք հիմնազուրկ շահարկումներ են։ Ասեք ընդհանուր, այսպես ասած, վեյթինգի, դատավորների վեյթինգի ենթարկելու պրոցեսը ինչ փուլում է, ինչ եւ իրավագիտության բարձունքում եւ ցույց տվեց, որ վեյթինգի մասին հանրության սպասումները աստիճանաբար արդարանում են, որովհետեւ երբ լինում է կոպիտ էական խախտում, բարձրագույն դատական խորհուրդը, անկախ նրանից դա միջնորդում է արդարադատության նախարարը, թե էթիկայի հանձնաժողովը, թե կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը, բարձրագույն դատական խորհուրդը ցույց է տալիս օբյեկտիվություն։ Ընդ որում, մենք այսօր ունենք նաև դեպքեր ենք ունեցել, երբ բարձրագույն դատական խորհուրդը մերժել է մեր միջնորդությունը բավարարել, եւ մենք գնահատում ենք շատ դրական թե բավարարման եւ թե մերժման դեպքերը, քանի որ հավատում ենք, որ բարձրագույն դատական խորհուրդը հենց այն մարմինն է, որը պետք է որոշի, արդյոք դատավորը կոպիտ խախտում թույլ տվել է թե ոչ, եւ եթե որոշում է, որ թույլ է տվել, ինչպես այսօր տեղի ունեցավ եւ դատավորի լիազորությունները դադարեցվեցին, ուրեմն մենք այստեղ ունենում ենք շատ կարեւոր մի գործընթաց, այսինքն տեղի է ունենում դատական համակարգի առողջացում։ Այսինքն դատավորների նկատմամբ կարգապահական վարույթ հարուցելը, այնուհետև լիազորությունները դադարեցնելը, այդ շրջանակում պետք է դիտարկել, թե այլ գործողություններ պետք է իրականացվեն։ Նաև այդ շրջանակներում մենք պետք է դիտարկենք կարգապահական վարույթների հարուցումը եւ դրա հետ կապված ամբողջ գործընթացը հենց այն սահմանադրական գործընթացն է, որը թույլ է տալիս հանրային սպասումները արդարացնել, այսինքն զտել օրինական որոշումներ կայացրած դատավորներին ապօրինի որոշումներ կամ խախտումներ թույլ տված դատավորներից եւ այդ զտման գործընթացը ինչպես հայտարարել է բարձրագույն դատական խորհուրդը եւ իր ղեկավարը վերջին շրջանում մենք տեսնում ենք դրա արդյունքները մենք աջակցում ենք որպես նախարարություն այս ամբողջ գործընթացին այդ գործընթացին աջակցում է կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը նորից եմ կրկնում դատավոր Խանդանյանի լիազորությունները դադարեցվեցին իրենց միջնորդությամբ եւ ես կարծում եմ այդ գործընթացի մեջ նաեւ շատ կարեւոր դեր է ունենալու դատավորների էթիկայի հանձնաժողովը։ Ինչպես նշեց պարոն Ջահանգիրյանը, դա վերջնական է, մտնում է ուժի մեջ եւ հրապարակման պահից։ Այս պահին եթե հնարավոր է ասել մոտավորապես քանի դատավորի նկատմամբ ուսումնասիրություններ կան, միգուցե դեռ վարույթների չեն հասել ուսումնասիրություններ են եւ նաեւ դատավորներից շատերը դժգոհում են, որ վարույթներ հարուցվում են կայացած որոշումների հետևանքով, այսինքն դատավորի կայացած որոշումն է դառնում հիմք կամ նեարի որպեսզի նկատմամբ վարույթ չկասես։ Այս պահին մենք ուսումնասիրում ենք մոտ 200 բողոքներ, որոնք ստացվել են քաղաքացիներից, դատախազությունից եւ այն բոլոր շահառուներից, ովքեր առնչվում են դատական համակարգի թերացումների հետ։ Ինչ վերաբերում է բողոքներին, թե մենք ինչու ենք հարուցում կամ ինչպես ենք հարուցում, գործընթացից փոքր-ինչ տեղյակ մարդիկ շատ լավ գիտեն, որ եթե կա դատական ակտի ապօրինություն, ապա հենց դա պետք է նաև հիմք լինի կարգապահական վարույթի եւ դատավորի նաև լիազորությունների դադարեցման, որովհետեւ երբ ակնհայտ ապօրինություն է տեղի ունենում դատարանում, մարդկանց ոչինչ չի մնում, քան դիմել բողոքել հենց դատավորից, այն ինստիտուտից, որը կոչված է պաշտպանելու մարդկանց եւ մարդկանց իրավունքները։ Իսկ դատավորներին դատում է բարձրագույն դատական խորհուրդը եւ ինչպես մենք ենք տեսնում հատկապես վերջին ժամանակներում շատ արդարացի եւ շատ օբյեկտիվորեն։ Նորից եմ կրկնում, մենք ունենում ենք հաջողություններ եւ անհաջողություններ, բայց մենք նույնիսկ մեր անհաջողությունների հետ այսօր համաձայն ենք։ Եթե մենք համաձայն չլինենք մասնագիտորեն, դրա մասին ձեզ նույնպես կտեղեկացնենք։ Արդյոք դատականապ, թե չպիտի բողոքարկվի վերադասանձանը, օրինակ վերաքննիչում, վճռավեկում,
Դա էլ է գործընթացի մաս, մենք խոսքը չի գնում դատավորի կողմից որոշում կայացնելու ամեն դեպքը մենք չենք ստանում որպես բողոք։ Հասկանում եք, դատավորը կարող է որոշակի մեկնաբանության հետ կապված խնդիր ունենալ, կարող է իր որոշման մեջ համաձայն չլինեն մարդիկ կողմերից մեկը միշտ կարող է անհամաձայնություն ունենալ դատավորի հետ, բայց մեզ բողոքում են, երբ նույնիսկ փաստաբանի ու քաղաքացու համար ակնհայտ է, չասեմ նաև դատախազության համար, որ այնտեղ կա կոպիտ օրենքի խախտում, բայց դա քիչ է, որպեսզի մենք վարույթ հարուցենք, դրանից հետո մեր մասնագետներն են ուսումնասիրում եւ վարույթ հարուցելն դեռ չի նշանակում, որ գործը կհասնի բարձրագույն դատական խորհուրդ։ Վարույթ հարուցելուց հետո գաղտնի է պահվում, որպեսզի մենք դատավորի հեղինակությունը որևէ կերպ չվարկաբեկենք, դա ամբողջը գաղտնի գործընթաց է։ Մենք հարցնում ենք դատավորին, իր մեկնաբանություններն ենք ստանում։ Դրանից հետո որոշում ենք կարճենք թե չկարճենք մեր իսկ հարուցած վարույթը։ Եվ եթե տեսնում ենք, որ դատավորի բացատրությունները մեզ չեն բավարարում, նոր ենք մենք բերում միջնորդություն բարձրագույն դատական խորհուրդ։ Այսինքն գործընթացը այնքան երկարատև ու մանրակրկիտ է արվում, որ դատավորի որևէ դատավորի հեղինակության նույնիսկ չվնասենք։ Դրա համար շատ մարդիկ նույնիսկ տեղյակ էլ չեն, թե մենք քանի դիմում ենք ստանում, ում դեմ են այդ դիմումները, ինչ վարույթներ են հարուցվում, մինչև մենք ինքներս չհամոզվենք, որ գործը պետք է գա բարձրագույն դատական խորհուրդ։ Հանրային սպասումները հա պետք է արդարացվեն, ուզում եմ հասկանալ հանրային սպասում ասելով ինչ նկատի ունեք, ձեզ դիմաց նախարարությունը դիմաց քաղաքացիներին եք դուք ընդհանուր հանրության մեջ դիտարկում եւ մոնիթորինգ եք արել, ինչ եք արել, որ խոսում եք հանրային սպասումների։ Ուրեմն բազմաթիվ սոցիոլոգիական հարցումներ կան, այդ թվում քաղաքացիական հասարակության կողմից, որ տարիներ շարունակ վերջին տասնամյակներում ամենացածր հանրային վստահությունը ունեցել է դատական իշխանությունը։ Դա մեր երկրի ամոթն է եւ խարանն է, եւ այդ ցածր վստահությունը վերականգնելու միակ ճանապարհը ոչ արդար գործող դատավորներին դատական համակարգից դուրս մղելն է։ Սա է հանրային սպասումը, սրա մասին խոստացել է մեր կառավարությունը, մեր կառավարության ամենաշատը քննադատել է այս գործընթացը պատշաճ չիրականացնելու համար, եւ մենք ոչ թե 100 կամ 200 քաղաքացու պահանջն ենք այստեղ իրագործում, այլ իրագործում ենք հանրության հսկայական մի զանգվածի դժգոհության պահանջը, որ պետք է օր առաջ դատական համակարգը դառնա արդար։ Սա դարձավ արդեն երկարատև հարցազրույց, իսկ ես փոփոխությունների մասին, պարոն Անդրեասյան, եւ ձեզանից առաջ եղած նախարարները ձեզ չի հաջողվել այս պետին կոչվածը իրականացնել, որտեղ դրա մասին խոսվում էր, այսպես ասած ամանակար, ամանուղ չկա։ Տեսեք, դուք էլ ասեցիք, որ այս այն հարցն է, որ պետք է շուտապույտ լուծում ստանար։ Իմ նախորդ նախարարը, այսինքն ինձնից նախորդ աշխատած նախարարը, պարոն Բադասյանը արել է հսկայական աշխատանք օրենսդրական փուլում։ Ես հիմա անում եմ եւ օրենսդրական որոշակի աշխատանքներ, պատրաստում ենք նոր փաթեթներ, բայց նաեւ փորձում ենք իրագործել իր եւ մեր նախորդների ստեղծված օրենսդրությունը։ Հենց կարգապահական վարույթներ հարուցել, բերել դատարան, այս ամբողջ գործընթացը ես անում եմ իմ նախորդողների, մեր նախորդ նախարարների աշխատանքի իրագործումն եմ, իրացումն եմ իրականացնում։ Ճշտում էլի պարոն Անդրեասյան, 200 բողոքներից քանիսին է ընթացք տվել։ Բոլորին մենք ուսումնասիրում ենք, բայց թե դրան գաղտնի են, նորից եմ ասում, գաղտնի վարույթներ են, որպեսզի դատավորների հեղինակությանը որևէ վնաս չլինի։ Մի քանիսը այդ 200-ից արդեն հարուցված են, բայց ես չեմ ասի որը, ինչի եւ այլն։ Իմ օրոք, ճիշտը որ ասեմ, եթե չեմ սխալվում, 2-ն ենք ուղարկել արդեն բարձրագույն դատական խորհուրդ, բայց նույնիսկ այդ դեպքում մենք վերջնական կհրապարակենք, երբ որ անուններով եւ ամենչով կլինի։ Մենք նորից եմ ասում, ունեինք նաեւ պարոն Բադասյանի օրոք ինձ մնացած վարույթներ, որոնք ես շարունակում եմ, բայց դա չի նշանակում, սա իմ օրոք է, թե իր օրոք է։ Աշխատանքները գնում են ընդհանուր եւ ել եմ ասում, մոտ 200 դիմումներից հիմա մենք փորձում ենք զտել դուրս բերել ամենահիմնավորները։ Պարոն Անդրեասյան, Ռաֆիկ Մելքոնյանի գործով դուք եք, չէ՞, միջնորդություն ներկայացրել, ինչ խախտման մասին է։ Խախտման մանրամասները հիմա ես չհրապարակեմ, դրանք թղթով կան, կարող եք վերցնել տեսնել։ Դա շատ երկար կտևի, իսկ ինձ սպասում են, ներողություն եմ խնդրում։ Ուղղակի սպասում են, ես ինձ անհարմար եմ զգում, լսում։ Անդրեասյան, ձեր մեկ արտահայտությունը
համացանցում լայն քննարկման առիթ դարձա, որ ասել եք երբ նայում եմ Փաշինյանի նկարին, գտնում եմ վերստանելով ձեր խոսքը պետք է լինել ազնիվ եւ ճիշտ։ Եթե այս նախադասությունը հիմա կրկնեիք վերաձևակողեք, թե նույնությամբ կկրկնեք եւ նույն զգացողություններ ունենում եք այժմ։ Ինչ որ ասել եմ, արդեն ասել եմ եւ կարող եք նաեւ ավելի ուշադիր լսել, ձևակերպումը քիչ այլ էր հարցի հետ միասին, բայց ավելացնելու ոչինչ չունեմ։ Շնորհակալություն։